Բարոյ երեկո, սիրելի հայրենակիցներ, գաղափարակիցներ ջան, սիրելի մարդիկ, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ հետ կիսվեմ այսօր շատ կարևոր խոսակցության մասին, ու ինձ թվում է իմ այս կիսումը, որ ես կիսվում եմ ձեզ հետ, շատ կարևոր է մի քանի հարցերին պատասխան տալու համար։ Ինչ խոսակցություն այսօր տեղի ունեցել, քանի որ մենք գիտենք, որ մեր հասարակությանը պատերազմ է հայտարարված եւ հիբրիդային պատերազմ են հայտարարել Հայաստանի Հանրապետության եւ հայ մարդու հետ երբևիցե կապ չունեցածները հայ մարդկանց, այո, ըլնում են հայրենակիցներ, ուղղակի որ զոհն են դառնում հիբրիդային պատերազմի։ Կեղծ այս քարոզչական մեքենայի։ Ես այսօր 3 ժամից ավել զրույցի եմ բռնկվել մեր շատ սիրելի քաղաքացու հետ, ով իրոք հիբրիդային պատերազմի զոհն էր դարձել։ Եվ այդ ընթացքում մենք հասցրել ենք մի համեր 4 բաժակ սուրճ խմենք։ Ժորժ ջան, տեսեք, գիտեք ինչ, ես ուղղակի մի բանից եմ, շատ ուղղակի զարմանում եմ, էլի, ասենք այնպես չի, որ մենք լուսնից ենք իջել։ Այս որակին եւ տեսակին մենք չենք ճանաչում։ Մոսկվա բնակ օլիգարխ, մերժված Սերժիկ, Բերանը ծուրտիկ պրիվետ Ռոբիկ։ Այնպես չէ, էլի, որ մենք նոր պետք է իրանց ճանաչենք։ Այնպես չի, որ հիմա իրանք բաներ պետք է ասեն։ Մենք էլ ասենք, հա, կարող է ճիշտ են ասում։ Օրես ինչ լավ բան են ասում։ Մենք ախր իրենց պետք է ճանաչենք իրենց սեփական ծնողներից լավ, ու մենք համոզված ենք, որ մենք իրանց այդպես ճանաչում ենք։ Մենք իրանց ճանաչում ենք այնպես, ինչպես իրանց հարազատ ծնողները չեն իրանց ճանաչում։ Հիմա ասենք լավ, ինչն է պատճառը, որ շատ հեշտությամբ կարողանում ենք դառնանք հիբրիդային պատերազմի զոհը։ Ես ուղղակի չեմ կարող հասկանալ։ Տեսեք ովքեր են ասում, այս որակ էս տեսակը, ասում է, բարերության մասին է խոսում։ Հայ մարդու բարերության մասին է խոսում։ Մի տեսակ մի որակ, ովքեր ուղղակի հայ մարդուն դաժե զրկել են եւ զրկած տասնյակ տարիներով պահել են իր սեփական պետության իշխանության ճակատագիրը որոշելու իրավունքից։ Եթե մի տեսակ հայ մարդուն իր սեփական պետությունում, իր սեփական իշխանության ճակատագիրի իրավունքից զրկելը, վախի страхի մթնոլորտի մեջ պահելով, եթե մի որակ մի տեսակ տասնյակ տարիներով հայ մարդուն անմխիթար պայմաններով, անմխիթար միջոցներով, անմխիթար տրանսպորտով, ակետից բետեղատեղա փոխել, ուղղակի զրոմ եւ առողջության ոլորտում, եւ առողջության ոլորտում, եւ կրթության ոլորտում, չգիտեմ, եւ տեղաշարժվելի ոլորտում, եւ չգիտեմ, զբոսնելու ոլորտում, եւ բանակի ոլորտում, եւ պաշտպանության Հայաստանի Հանրապետությունում այնպես ինստիտուտ չի եղել, ուղղակի որ քայքայված չի եղել։ Չի եղել այնպես մի ինստիտուտ, որ ծառայի ուղղակի ժողովրդին։ Բոլոր ինստիտուտները արևանգված եղել, ամեն ինստիտուտ իր կիլերն ունացել եւ լափել այդ ինստիտուտը իշխան կարացել է։ Եվ պաշտպանության ոլորտով գեներալները, պաշտպանության բանակը օգտագործել են իրենց ազնական հարստության համար, կրթության ոլորտում նախարարը իր կազմով, իր կիլերներով օգտագործել են իրենց ազնական հարստության համար, առողջության ոլորտը, որ մեկն ասես, տրանսպորտի ոլորտը, բոլոր ոլորտները։ Մենք դա չգիտենք, հա։ Սիրելի տատիկ պապիկներ, այսօր հենց հիմա որ դուք զգում եք պետության ուժը, զգում եք պետության լինելությունը ձեր կողը, բայց տարիներ առաջ այդպես չի եղել։ Եթե դուք ուղղակի հարուստ թորներ եւ տղաներ չունենայիք, ովքեր պատրաստ կնեին ձեր այսօրվա թանկարժեք բուժման համար վճարելու, դուք ուղղակի նստած աղոթելու եք Աստծուն եւ սպասելու եք հրաշքին, կամ էլ մահվանն էիք անհամբեր սպասելու, թե մահը եփ է չոքելու ձեր դուռը։ Բայց այսօր Հայաստանի Հանրապետությունում մեր տատիկ պապիկները այլևս ովքեր կրում են առողջական խնդիրներ, ովքեր ունեն առողջական խնդիրներ, բայց չունեն հարուստ ժառանգներ, իրենք չեն նստում եւ չեն սպասում մահվանը, թե մահը եփ է չոքելու իրենց դուռը, որովհետեւ այսօր հենց մեր տատիկ պապիկների սեփական իշխանությունը, այն իշխանությունը, որ մեր տատիկ պապիկների ծոցից է հելել, իրենց թանկարժեք առողջության համար վճարում է։ Գիտեք ինչ, Ժորժ ջան, պատերազմը կա հիբրիդային, այո կա։ Հիբրիդային պատերազմին
հակադարձելը որն է, ըստ ինձ, որն է։ Մեր բոլորիս ակտիվությունն է։ Մեր բոլորիս ակտիվությունն է, որպեսզի մենք ոչ մեկը չչալարենք, զորիցի բռնկվենք հայ մարդու հետ ցանկացած տեղ, այո մեր աշխատանքի տեղը, մեր բակերում, մեր զորացարաններում, տարբեր տեղ, փողոցում, տարբեր տեղ։ Եթե մենք ալարենք, եթե մենք ուղղակի ալարենք ու սահմանապակվենք նրանով, որ սիրելի մարդիկ, մի հավատացեք կեղծ վերնագրերի, մի հավատացեք կամ մի նայեք այս ալիքները, դա սուտ է, դա հարցի լուծում չէ։ Այո, դա սուտ է ինձ համար, դա հարցի լուծում չէ։ Միակ հարցի լուծումը, որպեսզի պաշտպանել հայ մարդուն հիբրիդային պատերազմից, որպեսզի հայ մարդը հիբրիդային պատերազմի զոհը չդառնա, մեր բոլորիս, բոլոր այն մարդիկ, ովքեր իրեն դրել են, այո, ովքեր թիմի անդամ են, ովքեր կիսում են պատասխանատվություն, ովքեր ակտիվիստ են, բոլորիս պարտքն է եւ պարտականությունն է, որպեսզի մենք չալարենք տարբեր տեղ, անկախ տեղի վայրից թե տեղը որտեղ է գտնվում, որպեսզի մենք չալարենք, զրուցի բռնկվենք հայ մարդուն եւ ճիշտը մատուցենք հայ մարդուն։ Եվ այնպես մատուցենք հայ մարդուն ամեն մեկս մեր բառապաշարով, մեր լեքսիկոնով, որ այդ հայ մարդը ինքը հասկանա, որ այո ինքը իր հիբրիդային պատերազմի զոհն է դառել։ Ինչպես այսօր է տեղի ունեցել։ Իմ պարագայում ամեն օր այդ ամեն տեղի ունենում։ Եթե մենք ալարենք, ուղղակի զրուցի բռնկվենք հայ մարդու հետ, եթե մենք ալարենք 1 րոպե շփենք հայ մարդու հետ, այդ հայ մարդը հիբրիդային պատերազմի զոհն է դառնալու։ Եթե ճշմարտությունը պասիվ տարածվի, եթե իրականությունը պասիվ լինի, քիչ աշխատի, պարզ է, որ սուտը շատ աշխատելով հաջողություն է գրանցելու։ Սուտը շատ աշխատելով, սուտը ակտիվ եւ շատ աշխատելով հաջողություն է գրանցելու։ Սուտը հաջողություն չի գրացի այն դեպքում, երբ որ ճշմարտությունը ավելի շատ կաշխատի, ավելի ակտիվ կլինի։ Այդ դեպքում սուտը որևէ հաջողություն չի գրանցի։ Սա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Ես չեմ գոչանում հայ մարդկանց, ասեն, գիտեք ինչ հայ մարդիկ, կեղծ վերնագրերին մի հավատացեք, կամ այս մի ալիքը մի լսեք։ Ոչ, չեմ ասում։ Որտեղ գիտեմ դա հարցի լուծում չի։ Դա հարցի լուծում չի։ Հարցի լուծումը նա է, որ Մամեդ Սարհատյան իր տեղում ակտիվ լինի, չալարի հայ մարդու զրուցի բռնկվելուց։ Չալարի, չասի զարհատ չունեմ, չասի հավես չունեմ, չասի արա դե ինձ շատ պետք կնա, վատամար դառնա։ Չմտածի ասի արա կարող է մեկը ես ասեմ երկուսին կասի կռիվ դառնա։ Այո, կարող է տոնայնության քաղաքական զրույցների մեջ կարող է տոնայնության բարդացություններ լինի, նորմալ է։ Եթե մենք ալարեցինք, քաղաքացու հետ շփվենք, եթե մենք հավես չարինք, եթե մենք ասենք մեզ պետք է, մենք վատամար դառնանք, կամ ինչ որ բանից կաշկանդվեցինք, սուտը հաջողություն է գրանցելու, հիբրիդային պատերազմը հաջողություն է գրանցելու։ Հիբրիդային պատերազմի անհաջողության միակ ելքը, միակ զենքը ճշմարտության ակտիվ լինելությունն է։ Քաղաքացու հետ ակտիվ շփումն է։ Ցանկացած տեղ։ Ես մենակ կողմ եմ այս բանաձևին։ Ես բոլոր խոսություններին դեմ եմ, ընդդիմանում եմ։ Մի նայի ես ալիքը, մի հավատա նրան, մի արա այն, ոչ, հելի, տեղիցը թելի և ակտիվորեն շփվի հայ մարդու հետ, հարևաններիդ հետ ակտիվորեն շփվի, մի ալարի, անկախ այդ ամեն ինչից, ես շնորհակալություն եմ հայտնում հայ մարդուն, անկուսակցական շարքային հայ մարդուն, ով իր ամեն օրը առօրյայով հոգսերով արարում է, աշխատում է, իր պետությունը հարստացնում է, որևէ մեկին նեղություն չտալով իր կյանքը իր ընտանիքի հետ վայելում է։ Ես շնորհակալություն եմ հայտնում ամեն առաջինը ձեզ։ Դուք եք միակ ուժու հարստությունը։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, անկախ ամեն ինչի, անկախ իմ պասիվությունից, որ ալարում եմ քեզ այդ 5 րոպե խոսակցության մեջ մտնեմ։ Անկախ այս ամեն ինչից ես շնորհակալություն եմ հայտնում քեզ հայ մարդ ջան։ Միակ հարստություն, որ կեղծավոր սիրո քարոզչության գերին չես դառնում, զոհը չես դառնում։ Ես շնորհակալություն եմ հայտնում քեզ, թե անկախ նրանից կեղծավոր սիրո վրա ինչքան միլիարդավոր դոլարներ են ծախսում, այս օտար երկրի լանքերը, այս Հայաստանի Հանրապետության կթիկովը, Տաշիր Սամվելիկը Հայաստանի Հանրապետությունում կթիկովը, ուրիշ ոչինչ։ Անկախ նրանից թե այս կթիկովը, այս օտար երկրի այս ալիգարխ, այս օտարի տասոչիկը, անկախ նրանից թե ինչքան ռեսուրս են ծախսում, ինչքան դոլարներ են ծախսում կեղծ սիրո քարոզչության վրա, դուք
այդ կեղծ սիրո քարոզության զոհը չեք դառնում, որովհետև դուք վայելում եք, որովհետև դուք այլևս 2018 թվականից վայելում եք մանկուր անկեղծ հայկական սերը, եւ ես համոզված եմ անկախ նրանից թե ինչ ռեսուրս է օգտագործվում, անկախ այս ամեն ինչից դուք թացը չորից տարբերում եք, դուք շատ լավ գիտեք բոլորին, իրանց սեփական ծնողներից լավ դուք գիտեք իրանց, թե ով իրանից ինչա ներկայացնում։ Սրանց անուն ազգանունները նույնն են, սրանց դեմքերը նույնն են, սրանց մոտ ոչինչ, սրանք նույնն են։ Եվ այս որակի անունը կոչվում է 2018 թվականի մերժված փաթեթ։ Եթե ասենք Տաշիկ Սամվելիկը ուզում է որպես թազատ դեմք ներկայանա, ինքը չարաչար սխալվում է։ Ինքը չի կարա իրան առանձնացնի, ինչքան էլ որ ցանկանում է, ինչքան էլ որ ուզում է, ինքը իրան չի կարա առանձնացնի մերժված փաթեթից, որովհետև ինքը ուղիղ հենց այդ մերժված փաթեթի մեջ է։ Առանց որևէ բացառության մերժված Սերժիկից, կես մետրոնոզ եւ Բերանը ծուրտիկ խոխից։ Որևէ տարբերություն չկա։ Հայաստանի Հանրապետության տեր ու տիրակալը որոշիչը հայ մարդն է եւ ոչ մի օլիգարխիա, անկախ իր անուն ազգանունից, անկախ թե որ երկրի, որ պետության օլիգարխ է, անկախ ամեն ինչից ոչ ոք չի կարա կուրաժի տնի Հայաստանի Հանրապետությունում, որովհետեւ չի կարա հայ մարդու տեղը որոշի։ Առավել եւս չի կարա մուննա ձունաթով հայ մարդու հետ խոսա, կամ փորձի ինչ որ հայ մարդու վախը բռնի։ Նման փորձանողները գլուխները տվել են պատին, հայտնվել են հայ մարդու ոտքերի տակ եւ դա կրելու է շարունակական բնույթ։ Կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե իրական, անկախ, ինքնիշխան, ինքնուրույն իրական Հայաստանի Հանրապետությունը, կեցե իրական Հայաստանի Հանրապետության հավերժ լինելության միակ երաշխավորը, այսինքն խաղաղությունը։ Կեցե իրական Հայաստանի Հանրապետությունը, կեցե խաղաղությունը, կեցե հայ մարդը։ Հիբրիդային պատերազմին հակադարձելը մեր բոլորիս ակտիվությունն է։ Մեր բոլորիս ակտիվությունն է։ Ակտիվորեն հայ մարդու հետ շփման մեջ մտնելն է։ Հայ մարդու հետ ակտիվ շփման մեջ մտնելն է։ Այլ երկրորդ տարբերակ ինձ համար գոյություն չունի։ Աստծո լավ եղեք, ամեն ինչ լավ է լինելու։ Ցավները տանեմ։